Ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորներին մտահոգել է պետական աշխատողների կրճատման մասին տեղեկատվությունը։ Այսօր Facebook սոցիալական ցանցում շրջանառվում էր փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի և ֆինանսների նախարար Ատոմջան Ջուղազյանի ստորագրությամբ մի փաստաթուղթ, որում տվյալներ կան մինչև 10,000 պետական աշխատողների կրճատման վերաբերյալ։ Ֆինանսների նախարարությունից փոխանցեցին դա վարչապետի հանձնարարականի կատարման ընթացքի վերաբերյալ զեկուցումներ։ Ֆինանսների նախարար Ատոմջան Ջուղազյանն ասում է 10,000-ը պայմանական թիվ է։ Այդ փաստաթղթի մեջ չկա կոնկրետ թիվ նշված, որ այսքան մարդ պիտի կրճատվի։ Այդ փաստաթղթի մեջ ընդհանրապես ձևակերպումը վերաբերում է նրան, որ անգամ նույնիսկ եթե խոսքը վերաբերի այսպիսի հնարավոր ելքի, միևնույնն է պետք է համեմատել այդ թիվը եւ մնացած թիվը, ովքեր որ կարող են շահել այդ թվի հարաբերական կամ պայմանականորեն ասած տուժելուց, ընդ որում դա էլ փակագծերի մեջ է ներառված այդ տուժելը, որը մեր կարծիքով չի կարող երբեք վերաբերել նրանց, ովքեր որ ստեղծում են արդյունք։ Ինչ վերաբերում է նրան, թե արդյոք հանգիստ ենք վերաբերում նրան, որ մարդիկ կարող են կրճատվել, թե ոչ, իհարկե հանգիստ չենք վերաբերում։ Պետք է կարողանանք որոշումներ կայացնել, արդյոք մենք գնում ենք նեղ անձնային խմբային շահեր սպասարկելու, թե ճիշտ հակառակը դրանք մեծամասնության շահին ստորադասելու ճանապարհով։ Սա ընտրությունն է, որը պետք է կայացնել։ Փաստաթղթի եզրահանգումների բաժնում մասնավորապես նշված է, մեջբերում եմ նախանշված փոփոխությունները չանելու դեպքում քաղաքացին եւ գործարարն առօրյա կյանքում շարունակելու են բախվել ուռճացված եւ տձև ապարատի անհաղթահարելի պատնեշին ու կորցնելու են հավատը համընդհանուր նպատակների և որ հավանաբար ավելի կարևոր է իրենց հանդեպ մեջբերման ավարտը։ Ազգային ժողովի ԲՀԿ-ական ընդդիմադիր պատգամավոր Նաիրա Զոհրաբյանին հետաքրքրում է. Ինչպես կարող է աշխատատեղի 10,000 մարդ նշանակում է 10,000 ընտանիք, այդքան ուրեմն մարդու կրճատումը նպաստել Հայաստանի Հանրապետության շահին։ Միգուցե հարգարժան նախարարները և փոխվարչապետը կունենան իրենց բացատրությունը Հայաստանի շահ և գործազրկություն այդ ուղիղ կապը տեսնելու։ Ազգային ժողովի մյուս ընդդիմադիր Լուսավոր Հայաստան խմբակցությունից էլ Գևորգ Գորգիսյանն է կառավարությանը հարցնում. Ինչպես եք որոշելու, թե ով ու ինչու է կրճատվելու։ Այդ աշխատանքային փաստաթղթում մասնավորապես ասված է, մեջբերում եմ, անգամ եթե մոտ 10,000 հավելյալ արդյունք չստեղծող հանրային ծառայողներ դառնան գործազուրկ, ապա դրանից շահելու է հայոց պետականությունը շուրջ 3 միլիոն քաղաքացի, մեջբերման ավարտը։ Ընդդիմադիր պատգամավորին մտահոգել է եզրահանգումների այսպիսի բովանդակությունը։ Առաջին հերթին այդ անհարգալից վերաբերմունքը 10,000 քաղաքացիներին ու անտարբերությունը նրանց հետագա ճակատագրի նկատմամբ։ Եվ սա փորձել արդարացնել պետության կամ 3 միլիոն բնակիչների շահով, երբ որևէ կերպ չի երևում, թե այդ շահը որտեղ է։ Այսինքն արդյոք ուղղակի աշխատավարձների նվազում, թե դրա արդյունքում մենք ունենալու ենք օպտիմալ կառավարում, որի արդյունքում ստանալու ենք ինչ։ Այդ ինչու հարցի պատասխանը չկա, ու նաև ինչպես են այդ կրճատումները անելու և ինչպես են ընտրվելու այդ 10,000 քաղաքացիները, արդյոք գործելու է արդարության սկզբունքը, թե կրկին խնամի ծանոթ բարեկամ, ինչպես նախկինում այդ վատ ավանդույթը մենք ունեցել ենք։ Ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավոր Վարազդատ Կարապետյանը վստահ է, աշխատող ու ստեղծարար քաղաքացիները պաշտպանելու են իրենց այս քայլը։ Պահկվելով պետական համակարգի մեջ, այդ պետական համակարգը օդից ընկած համակարգ չի։ Մենք այս մեր քաղաքականության պատճառով 7 միլիարդ դոլար պարտք ենք կուտակել, չէ՞։ Որովհետև անընդհատ ոչ արտադրողական մի հատ մեծ հատված քաշել վերցրել ենք պետության վրա և անընդհատ աշխատավարձ ենք տվել, արդյունք չենք ստեղծել, աշխատավարձ ենք տվել։ Հիմա պետք է հակառակ քայլն անենք, ինչքան էլ ցավալի լինի այս պրոցեսը, ինչքան էլ այս պրոցեսի արդյունքում մեր քաղաքական ուժի հեղինակությունը կարճաժամկետ առումով կնվազի, մենք այդ պաշարը ունենք և այդ քայլերը պետք է անենք։